Ներկապային դատական պրոցեսի մեջ ենք, քաղաքապետարանի դեմ, ով որ ինքը թույլտվություններ տվեց, ու դու կանգնես եք շարունակես, այդ դատան հետ կապված, որ ասենք իրանք դադարեցնեին աշխատանքները, սակայն ժամանակավոր կասեցումից հետո դատան պրոցեսը ընթանում է, միջանկյալ որոշում է կայացնում, որ պետք է այդ կասեցումը հանում է, մինչև դատական պրոցեսը ավարտը։ Բայց հիմա նոր հայցադիումներ ներկայացնում ենք դատարան, որպեսզի մեր հարցը քննարկվի նորմալ, այդ որոշումը հետ կանգնեն, իրանք այնքան են ձգում, որ մինչև դիմելու պահը գալիս է, ասում են թերյա ներկայացված ձեր հայցադիմումները, եւ վերջում նորից մի հատ մի քանի անգամ ներկայացրել ենք, այնքան են ձգձգում ժամանակավոր, շինարական աշխատանքները շարունակվում են, վերջ, ես է ամբողջ դատական համակարգի կարտարած աշխատանքը, ինչ ասեմ, ու դիմում ենք մեր հակառակ, այսինքն մասնավորին ավելի շատ են պահում բոլոր պատկան մարմինները, քան թե պետական մեր կառույցին, ամբողջ հարցը սրանումն է, մեզ չեն լսում։ Մի հատ նախարար խոսքի համար չի եկել մեր տարած, տեսնի ինչա կատարվում, գա իր աչքով տեսնի, ներքևի օղակներից գալիս են, ինչ-ինչ հարցերով, տեսնում են, ստեղ հնարավոր չէ այսպիսի բան կատարվի, հնարավոր ոչ մի բան, գնում է հասնում է տեղ, վերևները ասում են ոչ մի բան չկա։